Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, հիշեցնեմ, որ ես գտնվում եմ Լիվիա քաղաքում, որը հանդիսանում է Իսպանիայի անկլավը Ֆրանսիայում, բայց գալ անկլավ եւ չմտնել իսկական Իսպանիան, կոպիտ ասած, հանցագործություն կլներ, քանի որ տարբերությունը 2 կիլոմետր էր, այնպես որ մենք հիմա գտնվում ենք իսկական հենց Իսպանիայում, այս քաղաքում ոնց է կարդացում, չգիտեմ, այս քաղաքն է։ Ամենայն դեպս սահմանային քաղաքը, այնպես որ մենք իսկական Իսպանիայում էլ եղանք։ Մենք եղել ենք Իսպանիայում, բայց կոնկրետ այս մասում ոչ. Уважаемые подписчики, напомню, что я нахожусь в городе Ливия, это анклав Испании во Франции, но он находится недалеко от самой Испании, в 2 километрах, так что мы пересекли границу и находимся теперь в самой Испании, в этом городе. Как она читается, не знаю, вот так где-то. Այսեն շատ մի հատ գեղեցիկ 5 քաղաք է, հարգելի հետևորդներ, անվանումը մի քիչ բարդ է, չեմ կարող արտասանեմ, ով Իսպանիայից տեղյակ է, թող մի հատ ասի, նույնիսկ ասենց նայեք, ասենց 1874 թվի դատա էլ կաստե, հեն այն հետևի շենքը 1908 թվի շենքը, մի հատ պտտեմ, սենց նայեք ինչ հետաքրքիր քաղաք է, դե մեքենայով ճամփորդելն էլ այս է հնարավորություն տալի, որ դու ես տնօրենում քո ժամանակը, որոշեցինք մի քիչ անձրևում է, բայց շատ հաճելի եղանակ է։ Уважаемые подписчики, такой старый город, название трудно произносится, я не знаю, кто знаком с Испанией, с этим городом, напишите, как он произносится. Ну, такой старенький городок, вот даже тут дата есть 1874 год, там на здании написано 1902 год. Այսպիսի մի հետաքրքիր քաղաք, շատ գեղեցիկ քաղաք, մի քիչ պտտվենք, նույնիսկ կազինո էլ կա, հիմա չգիտեմ, սա իսկական կազինո է, թե խանութ բան է, не знаю, это настоящее казино или что-нибудь другой магазин, старый балкон, он сейчас развалится. Սա էլ Իսպանիան, հարգելի հետևորդներ, առայժմ